Կամավորությունը եւ քաղաքացիական մասնակցությունը պետության կարևորագույն բաղկացուցիչներն են, որն ուժեղացնում է քաղաքացիների եւ նպաստում է առավել ընդգրկված լինել հասարակական աշխատանքներին։ Կամավորությունը ունի դրական նշանակություն թե կատարողի եւ թե հասարակության վրա։ Մեր օրերում կամավորության հիմնական բովանդակությունն այն է, որ կամավորությունը, լինելով անհատույց գործունեություն, ուղեկցվում է մարդու ազատ եւ բարի կամքի դրսեւորմամբ, ի նպաստ հասարակությանը հուզող հիմնախնդիրների լուծմանը։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 2010 թվականի փոփոխություններից հետո կամավոր աշխատանքը եւ օգնություն ցուցաբերելու նպատակով կատարված աշխատանքը չեն կարող համարվել անօրինական։ Նման աշխատանքի կատարման կարգը եւ պայմանները սահմանվում են ՀՀ օրենքով, սակայն նման օրենք Հայաստանում դեռևս չկա։ Իսկ բարեգործության մասին ՀՀ օրենքը այս հարցը կարգավորում է որոշակի օրենք։ Կամավորներն այն ֆիզիկական անձինք են, ովքեր սույն օրենքի նպատակներից ելնելով կատարում են անհատույց աշխատանքներ բարեգործություն ստացողների օգտին։ Կամավոր աշխատանքը խրախուսելու նպատակով Հայաստանի Հանրապետության նախագահը շնորում է հետևյալ կոչումները. Հայաստանի Հանրապետության պատվավոր կամավոր, Հայաստանի Հանրապետության տարվա կամավոր։ Բացի այդ 2005 թվականին Հայաստանը վավերացրել է երիտասարդների անդրազգային երկարաժամկետ կամավորական ծառայության մասին Եվրոպական կոնվենցիան, որով ստանձնել է Հայաստանի Հանրապետությունում կամավորությունը խրախուսելու և խթանելու պարտավորություն։ Կամավորությունը զարգացնել է Հայաստանի կայունության երաշխավորման հիմնական բաղկացուցիչն է, և այդ նպատակով ներկայիս երիտասարդության հետ աշխատելը լավագույն սկիզբը։